Ընտանիքի միջազգային օրվա առթիվ Սևան համայնքի ղեկավար Սարգիս Մուրադյանը ուղերձ է հղել, որում ասված է. Սևան համայնքի հարգարժան բնակիչներ, մեր ընտանիքների սիրելի անդամներ, շնորհավորում եմ բոլորիս ընտանիքի միջազգային օրվա առթիվ, որը Հայաստանի Հանրապետության օրացույցում ամրագրվել է 2011 թվականից։ Ընտանիքի օրը եւս մեկ ազդակ է բարձրաձայնելու այն մասին, որ հասարակության այս փոքրիկ, բայց կարևորագույն օղակով է պայմանավորված առողջ, ներդաշնակ եւ ինքնաբավ հասարակության եւ պետության կայացումը։ Ընտանիքը հասարակության հիմնասյունն է, որտեղ ձևավորվում է վաղվա քաղաքացին, որտեղ կամրջվում է սերունդների ճանապարհը, որտեղ ձևավորվում է ծնողների եւ զավակների, ավագների եւ կրտսերների հոգեւոր կապը։ Ընտանիքների միջոցով եւ նրանց շնորհիվ է հասարակությունը դառնում ուժեղ, դիմակայուն, այն արժեհամակարգ է, որտեղ ձևավորվող սերը, հավատարմությունը, նվիրումն օգնում են լինել առավել նպատակասլաց եւ ինքնավստահ։ Անկախ հոգեբանական, սոցիալական, ֆիզիկական դժվարություններից մեր ընտանիքները կարողացել են ինքնակազմակերպվել, դառնալ առավել համերաշխ ու հանդուրժող։ Ընտանիքը բարձրագույն արժեք է, որի կայացմամբ էլ արժևորվում է մեր իրականությունը, ազգային ավանդույթների պահպանումից մինչև նորօրյա արժեքների ամրագրում, փոխադարձ հարգանք, փոխըմբռնում եւ վստահություն։ Այս տոնական պահին առանձնահատուկ շնորհավորում եմ սևանցի նորաստեղծ ընտանիքներին, որոնք նոր շնչառություն եւ գույն են հաղորդելու մեր համայնքին իրենց ներկայությամբ։ Այս գեղեցիկ ու ջերմ տոնի առթիվ շնորհավորում եմ մեր համայնքի բոլոր ընտանիքներին, իմ շնորհավորանք բարեմաղթանքներին միանում են համայնքի ղեկավարի աշխատակազմը, բնակավայրերի վարչական ղեկավարները, համայնքի ավագանու անդամները։ Գնահատենք այն, ինչ ծնվում է ընտանիքում, ինչը ընտանիքի շնորհիվ վերադառնում է հասարակություն։ Այսօր յուրաքանչյուր ընտանիք ունի առավել մեծ առաքելություն՝ իր կենսունակությամբ, ներդաշնակությամբ նպաստելու մեր համայնքի ու երկրի զարգացմանը, դառնալով ամուր հենարան, կրողը լավագույն արժեքների։ Ցանկանում եմ, որ մեր ընտանիքներն ապրեն խաղաղ ու անվտանգ պայմաններում։ Մաղթում եմ սեր եւ միություն, առողջություն ու երջանկություն, մեր ծնողներին եւ զավակներին ընտանեկան ջերմություն, ներդաշնակ, բարեկեցիկ եւ ապահով կյանք։ Աստված պահապան բոլոր ընտանիքներին։ Սևան համայնքի ղեկավար Սարգիս Մուրադյան։